Պալուս հայր ձեր հետ Արմաննա Քոթուպսից ու այսօր մենք կսովորենք data structure-ների մասին։ Այս դասին կիմանանք առաջինը, թե ինչ են data structure-ները եւ ինչի համար են դրանք նախատեսված։ Երկրորդ կիմանանք, թե ինչի են data structure-ները կարևոր գիտելիք developer-ների համար եւ վերջում կկատարենք պրակտիկա, որտեղ կաշխատենք data structure-ների հետ։ Ուրեմն ինչ են data structure-ները։ Data structure-ները դա ուղղակի կոնցեպտներն են, թե ինչպես դասավորել data-ն, որպեսզի հետագայում ավելի հեշտ ու ավելի արդյունավետ կարողանանք աշխատել այդ data-ի հետ։ Օրինակ, թե ինչպես դասավորել data-ն, որպեսզի ավելի արդյունավետ կարողանանք այն անալիզանել եւ կամ ֆիլտրել այդ data-ն հետագայում։ Data structure-ները հասկանալու ամենահեշտ ձևը այն համեմատելն է բանկում հերթ կանգնելու հետ։ Իհարկե Հայաստանում, օրինակ, ինչպես ենք մենք Հայաստանում հերթ կանգնում, սովորաբար մարդիկ գալիս են եւ առանց հերթի կանգնում են խառը, ասենք, բանկի այդ մեր կենտրոնական հատվածում, եւ ոչ մեկ չգիտի, թե ով է վերջում եկել եւ ոչ մեկ չգիտի, թե ով առաջինը պետք է սպասարկվի եւ այլն։ Օրինակ, այս data structure-ները մենք կարող ենք անվանել խառը data structure։ Հիմա որն է խնդիրը այս խառը data structure-ի, երբ որ նոր հաճախորդ է գալիս եւ ցանկանում է հերթ կանգնել, այս մարդը պետք է բոլոր մեր մարդկանց հարցնի, թե կներեք դուք եք վերջը, թե դուք եք վերջը։ Ու այսպես պետք է նա շարունակի հարցնել, մինչև որ մեկը ասի, այո, ես եմ վերջը, եւ նա իմանա ու այդ մարդից հետո հերթ կանգնի։ Ու նույն խնդիրն էլ առաջանում է, երբ որ պետք է հասկանանք, թե ով պետք է առաջինը սպասարկվի, եւ ելի մենք պետք է հարցնենք, կներեք ձեր հերթն է սպասարկվելու, թե ձեր հերթն է սպասարկվելու, թե ձերը, ու այսպես եւ այլն։ Շարունակվում է, ու սա շատ բարդ է։ Ու հիմնականում սա շատ մեծ խնդիրներ է առաջացնում, ու եթե մենք օգտագործենք օրինակ QI data structure-ները, QI data structure-ները կոչվում են նաև FIFO, first in, first out, այսինքն ով առաջինը եկել է, նա առաջինը դուրս է գալիս, այսինքն ով առաջինը եկել է, նա էլ առաջինը սպասարկվելու է։ Օրինակ, եթե մենք մեր բանկային համակարգում հերթ կանգնելու process-ում օգտագործենք QI-ն, սա շատ կհեշտացնի մեր process-ը։ Ու եթե մենք հիմա QI-ն համեմատենք մեր խառը data structure-ի հետ, կտեսնենք, թե ինչքան արագ է։ Օրինակ, եթե մենք ունենք 6 մարդ, որոնք արդեն հերթի մեջ են, եւ մենք օգտագործում ենք խառը data structure-ը, եւ 7-րդ մարդն է գալիս եւ ցանկանում է հերթ կանգնել, նա պետք է 6 հոգուն էլ հարցնի, մինչեւ գտնի, թե ով է վերջը։ Վատագույն դեպքում նա կհարցնի 6 հոգուն էլ մինչեւ գտնի, լավագույն դեպքում կհարցնի միանգամից, եթե նա կարողանա գուշակել, թե վերջն է, սա կլինի լավագույն դեպքը։ Սակայն մենք օգտագործենք QI data structure-ը, այս դեպքում նա միանգամից կիմանա, որ վերջում կանգնած մարդը դա վերջինն է եւ նրանից հետո նա պետք է հերթ կանգնի։ Այսինքն, այստեղ 6 անգամ մենք արագեցնում ենք data-ն ֆիլտրելու process-ը այս խնդրի համար։ Եվ այս նույն կերպել օգտագործելով QI-ն, մենք իմանանք, թե ով պետք է առաջինը սպասարկվի։ Քանի որ միշտ առաջինը կսպասարկվի այն մարդը, որը առաջինն է եկել, ապա մենք իմանանք, որ ամենաառաջվում կանգնած մարդը դա հենց այն մարդն է, որը այս պահին պետք է սպասարկվի։ Այսինքն, ելի մենք 6 անգամ արագացնում ենք հետևյալ process-ը։ Այս արագությունը հաշման process-ը կոչվում է big o notation, որը ալգորիթմների հետ է կապված, եւ հետագայում մենք ավելի մանրամասը սա կքննարկենք։ Հետագայում մենք պլանավորում ենք շատ ավելի մանրամասը խոսել այս data structure-ների մասին, QI-ների մասին, stack-ների մասին, linked list-ների մասին, tree-ների մասին, եւ խորդ կտամ բաժանորդագրվել մեր ալիքին, որպեսզի հետագա նորությունները բաց չթողնենք։ Ինչ են data structure-ները կարևոր գիտելիք developer-ների համար։ Առաջինը դա այն է, որ հիմա գրեթե բոլոր մեծ կամպանիաները իրենց ինտերվյուների process-ները կատարում են data structure-ների մասին խնդիրներով։ Google-ը, Amazon-ը, Facebook-ը, Microsoft-ը, այս բոլոր մեծ կամպանիաների ինտերվյուների process-ները կատարում են data structure-ների եւ ալգորիթմների խնդիրներով։ Ու ինձ թվում է, արդեն Հայաստանն էլ է գնում դեպի դրան, հայաստանի կամպանիաներն էլ։
Եվ երկրորդ կարևոր առավելությունը այն է, որ data structure-ների մասին գիտելիքները ձեզ օգնում են աշխատել big data-ի հետ ավելի արդյունավետ։ Օրինակ, եթե դուք ուզում եք մաքսիմալ արագ սորտավորել data-ն, մաքսիմալ արագ սորճանել այդ data-ն, դուք պետք է իմանաք, դուք պետք է ունենաք data structure-ների մասին շատ լավ գիտելիքներ։ Ու նաև, եթե ուզում եք արագացնել ձեր կոդը, այսինքն որպեսզի այն ավելի արագ աշխատի, էլի ձեզ հարկավոր կլինեն data structure-ների մասին գիտելիքներ։ Եվ երրորդ կարևոր առավելությունները է, որ այն շատ լավ է նայվում ձեր ռեզյումեով։ Օրինակ, ես ամեն անգամ, երբ ինտերվյու եմ վերցնում, եթե տեսնում եմ data structure-ների եւ ալգորիթմերի մասին գիտելիք developer-ի ռեզյումեում, ապա վստահ գիտեմ, որ նա շատ ավելի խորացված է վերաբերվում ծրագրավորմանը եւ ավելի շատ գիտելիքներ ունի, քան մյուս կանդիդատներն են։ Ուրեմն դեմոյի ժամանակ մենք ունենալու ենք հետևյալ խնդիրը։ Մենք ունենք inventory, այսինքն որտեղ մենք պահում ենք մեքենաներ, տարբեր մոդելների կամ maker-ի, եւ յուրաքանչյուր մոդելի համար մենք մեր inventory-ում ունենք թե քանի մեքենա դեռ կա ծախելու համար եւ քանի մեքենա արդեն ծախվել է։ Այստեղ մենք ունենք Nissan, Toyota եւ BMW մեքենաները, եւ հիմա պետք է ընտրենք, թե որ data structure-ը օգտագործենք, որպեսզի ավելի հեշտ ու ավելի արդյունավետ կարողանանք store անել այս data-ն, այսինքն save անել այս data-ն, եւ հետագայում ավելի հեշտ ու արդյունավետ կարողանանք վերցնել այս data-ն։ Այսինքն մենք պետք է այնպես store անենք, որ հետագայում միայն մոդելը գրելով մենք կարողանանք իմանալ, թե ինչքան մեքենա դեռ կա ծախելու համար եւ ինչքան մեքենա արդեն ծախվել է։ Մենք այս դասում օգտագործելու ենք built-in data structure-ները, որոնք գալիս են գրեթե բոլոր ծրագրավորման լեզուների հետ։ Մենք օգտագործելու ենք dictionary-ները եւ list-երը, եւ կհասկանանք, թե որն է հետեւյալ խնդրի համար ավելի արդյունավետ օգտագործել։ Ես անպայման source code-ը upload կանեմ GitHub, եւ հետագայում այս դասից հետո դուք կարող եք այն քաշել GitHub-ից, եւ link-ը ես կդնեմ description-ում։ Այս դասին ես օգտագործելու եմ Visual Studio Code-ը որպես text editor եւ Python-ը որպես ծրագրավորման լեզու։ Սա շատ նման է գրեթե լինելու բոլոր այլ ծրագրավորման լեզուներին, եւ դուք դժվարություն չեք ունենա, եթե ցանկանում եք այն կատարել նաեւ այլ ծրագրավորման լեզուներով։ Հիմա առաջին գործողությունը ես որ պետք է անեմ, դա մեր մեքենայի կլասը ստեղծելն է, որպեսզի կարողանանք data ստեղծել այդ կլասի հիման վրա։ Եկեք ես այստեղ class car-ը ստեղծեմ։ Եվ այս car class-ի ներսում եկեք նրա constructor-ը սարքենք։ Python-ի դեպքում մենք պետք է օգտագործենք def init ֆունկցիան որպես constructor, եւ այստեղ տանք self parameter-ը։ Եվ այս constructor-ը պետք է ընդունի 3 variable-ներ նրա մեջ՝ model-ը, available quantity-ն, այսինքն ինչքան մեքենա է դեռ վաճառելու ենթակա, եւ ինչքան մեքենա է արդեն վաճառվել։ Եվ այստեղ հետեւյալ մենք գործողությունները կատարում ենք, որպեսզի հետագայում կարողանանք օբջեկտների միջից access ունենանք հետեւյալ մեր variable-ներին, այսինքն յուրաքանչյուր class իր մեջ ունենալու է յուրաքանչյուր object իր մեջ ունենալու է the model-ը, այսինքն Nissan, Toyota կամ BMW, available quantity-ն, այսինքն 47 հատ օրինակ դեր ենթակա է վաճառելու, եւ sold quantity-ն, թե ինչքան մեքենա ենք մենք արդեն վաճառել։ Որիս ծրագրավորման լեզուներում սա նմանատիպ տեսք ունի, եւ կարող եք դուք օրինակ օգտվել C# լեզվից նույն խնդիրը լուծելու համար։ Եվ այստեղ եկեք 3 հատ մեքենա ստեղծենք։ Այստեղ 3 հատ մեքենա ստեղծեցինք, որի օրինակ առաջինը Nissan-ն է, եւ մենք ունենք 45 հատ դեռ կարող ենք վաճառել, եւ 25 հատ արդեն վաճառվել է, երկրորդը Toyota-ն է, 25 հատ available quantity եւ sold quantity 40, եւ երրորդը BMW-ն 50 available եւ 70 sold quantity։ BMW-ի գործերը period են։ Օրինակ, հիմա առաջինը, որ մենք կարող ենք անել, դա եկեք հասկանանք, թե սա ինչպես կարող ենք save անել list-երի միջոցով, եւ այնուհետեւ retrieve անել list-երի միջոցով այս data-ն։ Եկեք գրենք որևէ ֆունկցիա դրա համար,
Եվ ֆունկցիայի անունը գրանք այստեղ list structure։ Եվ այստեղ եկեք դատարկ list ստեղծենք։ Եվ այս list-ի մեջ ավելացնենք մեր 3 մեքենաներն էլ։ Այստեղ տեսնում եք, թե ինչպես արագ մենք կարող ենք save անել դատան մեր list-երի միջոցով։ Եվ հիմա եկեք տեսնենք, թե ինչպես կարող ենք գրել կոդ, որպեսզի կարողանանք տեսնել, թե քանի BMW մեքենա ենք մենք արդեն վաճառել։ Այսինքն մենք պետք է գտնենք այս sold quantity-ն BMW-ի համար։ Եվ վերջնական արժեքը եկեք այստեղ գրենք output եւ նրան 0 արժեք տանք։ Եվ այստեղ for loop-ի միջոցով մենք կարող ենք գտնել BMW-ի sold quantity-ն։ Դա անելու համար մենք պետք է գրենք հետեւյալ կոդը։ Եվ դա գտնելու համար մենք պետք է անենք հետևյալը, մենք for-each loop-ի միջոցով, Python-ում սա for-ը, այլ լեզուներում հիմնականում սա for-each loop է լինում, for-each loop-ի միջոցով մենք պետք է loop անենք այս array-ի բոլոր էլեմենտների միջև, որոնք բաղկացած են հետևյալ մեքենաներից, եւ եթե մոդելը հավասար է BMW-ի, ապա նրա output-ը պետք է տանք այս sold quantity-ն այդ object-ի, եւ վերջում կտպենք մեր output-ը։ Եվ list-երի միջոցով, որպեսզի գտնենք sold quantity-ն, մենք պետք է գրենք հետևյալ կոդը։ Եվ եկեք հասկանանք, թե ինչ ժամանակ է պահանջում այն գտնելու համար։ Նա այս sold quantity-ն գտնելու համար սկզբում նախանցնում է Nissan-ի վրայով եւ տեսնում է, որ այն հավասար չէ BMW-ի, եւ անցնում է դրանից հետո Toyota-ին եւ տեսնում է, որ էլի հավասար չէ, եւ դրանից հետո անցնում է նոր BMW-ին։ Այսինքն նա 3 պտույտ է կատարում, որպեսզի կարողանա գտնել իր արժեքը։ Հիմա եթե մենք run անենք հետևյալ ֆունկցիան, այստեղ եկեք կանչենք մեր list structure-ը։ Եվ եկեք տեսնենք, թե ինչ արդյունք ստացվեց։ Եվ այստեղ ուղղակի terminal-ում execute անենք։ Եվ այստեղ կտեսնենք 70, այն գտել է sold quantity-ն 70-ի։ Հիմա այս նույնը եկեք կատարենք dictionary-ի միջոցով եւ տեսնենք, թե որն է տարբերությունը։ Հիմա եկեք հաջորդ ֆունկցիային տանք dict structure անվանումը։ Եվ այստեղ ստեղծենք մեր data-ն որպես data dictionary։ Եվ մենք, քանի որ dictionary-ն դա key value pair-ներ են, այսինքն այստեղ մեր key-ը կտանք որպես մոդելը եւ որպես value կտանք մեր ամբողջ այս object-ը։ Եվ դա անելու համար կատարենք հետեւյալը։ Այսինքն այս dictionary key-ը կլինի մեր դիմոդելը, այսինքն string-ները հետեւյալ, առաջնի համար Nissan, երկրորդի համար Toyota եւ երրորդի համար BMW, իսկ նրա value-ն կլինի ամբողջ մեր այս object-ը։ Եվ նույնը կատարենք նաեւ հաջորդ երկու մեքենաների համար էլ։ Եվ այստեղ եկեք տեսնենք, թե ինչքան հեշտ է գտնելը BMW-ն։ Դա անելու համար ընդամենը այստեղ գրենք output։ Եվ այստեղ ընդամենը փոխանցենք նրա key-ն, որը ուզում ենք BMW-ն։ Եվ ընդամենը տպենք sold quantity-ն։ Եվ այստեղ տպելու համար print անենք output-ը։ Եվ եկեք հիմա այստեղ կանչեմ dict structure-ը։ Եվ էլի եկեք run անենք այն terminal-ում, եւ այստեղ կտեսնենք 70-70, առաջինը դա list structure-ից է, երկրորդը dict structure-ից։ Հիմա այստեղ տեսեք, թե ինչքան ավելի արդյունավետ է այս դեպքում օգտագործել dict structure-ը, քան list-ը, համ կոդն է շատ ավելի լավ նայվում, համ ավելի շատ մաքուր է նայվում, եւ եկեք տեսնենք, թե ինչքան արագ է այն։ Օրինակ այս դեպքում, երբ մենք ցանկանում ենք գտնել BMW-ն list-ի դեպքում, նախ պետք է loop անենք բոլոր object-ների միջով, այսինքն 3 անգամ պետք է պտույտ անենք, որպեսզի նա գտնենք BMW-ն,
Իսկ dig structure-ի դեպքում ընդամենը միանգամից մենք մի պտույտով գտնում ենք BMW-ի արժեքը։ Այսինքն 3 անգամ ավելի արագ է հետևյալ պարագայում։ Սա միայն արագությունը միայն իրար հավասար կլինեն այն դեպքում, եթե մենք փորձենք տպենք Nissan-ի համար, որովհետև Nissan-ը առաջինն է, ու այս դեպքում սա մի պտույտ կլինի, եւ Dict-ի համար էլ ընդամենը 1 կլինի։ Bigon այս դեպքում։ Սակայն սա լավագույն դեպքում միայն իրար հավասար կլինեն։ Մնացած բոլոր դեպքերում Dictionary-ն շատ ավելի արագ է։ Եվ դա ցույց տալու համար ընդամենը եկեք կատարենք հետևյալը, որպեսզի իրականում տեսնենք իրական արագությունները։ Այստեղ time-ից library-ից import արեք timer-ը։ Եվ այստեղ գրեք հետևյալը։ Այնուհետև print արեք այստեղ հետևյալը։ Եկեք բացատրեմ, թե սա ինչ է անում։ Սա ուղղակի այս երկու ֆունկցիաները վերցնում է եւ 10000 անգամ run է անում, որպեսզի ավելի ճշգրիտ արդյունք տա ձեզ, թե որն է ավելի արագ։ Օրինակ, եթե դուք 1 անգամ run անեք, ինչ որ պատճառներով դա կարող է շատ սխալ արդյունքներ ցույց տալ, այդ պահին կարող է ձեր process-ը, ասենք, ուրիշ գործողություն կատարել եւ շատ սխալ արդյունք ցույց տալ։ Դրա համար այս library-ի միջոցով մենք կարող ենք 10000 անգամ այն run անել եւ տեսնել, թե որն է ավելի արագ։ Հիմա այստեղ եկեք այս print-ները մենք comment անենք, որպեսզի 10000 անգամ այն չտպի։ Եվ եկեք clear անենք մեր terminal-ը եւ run անենք հետեւյալ ֆունկցիան։ Եվ run անելուց հետո այստեղ երկրորդը մեր dictionary-ն է, առաջինը list-ը, եւ տեսեք, թե ինչքան ավելի քիչ ժամանակ է պահանջում dictionary-ի միջոցով այս գործողությունը կատարելուն։ Եվ եթե ես էլի run անեմ, ապա կտեսնեք, որ միշտ dictionary-ն շատ ավելի քիչ ժամանակ է պահանջում այս գործողության համար։ Եվ այս դասում մենք քննարկեցինք built-in data structure-ները, օգտագործեցինք մեր list-երը եւ dictionary-ները, սակայն հետագայում, ինչպես նշեցի, պատրաստում ենք ավելի մանրամասը դասեր պատրաստել ավելի խորը data structure-ների մասին, քույների մասին, stack-ների մասին, linked list-ների մասին, tree-ների մասին եւ նաեւ հետագայում ավելացնելու ենք ալգորիթմերի վերաբերյալ դասեր, եւ բաժանորդագրվեք մեր ալիքին հետագա դասերը բաց չթողնելու համար։